Ողջույն ձեզ, սիրելի առազատներ։ Դեր Իսուս Քրիստոսի սուրբ անունով ողջունեմ ձեզ Երևանի սիրտ հանդիսացող այս օպերայի շենքեն։ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնն է սիրելիներ։ Այստեղ է որ օպերաներ, բալետներ, սկանչելի թատրոններ կներկայացվին։ Ներսը երկու սենյակներ կան։ Մեգը Արամ Խաչատուրյանի անունով համերգասրահն է, որ մոտավորապես 1400 հոգի գպավե, 1400 հոգինոց աթոր ունի, իսկ մյուսը Ալեքսանդր Սպենդիարյանի անունով սրահն է, որ օպերայի եւ ագատեմի ուրեմն բալետի համար է եւ 1200 աթոր ունի։ Ձեզի երկու բառով պատմեմ այս օպերայի շենքի կառուցման պատմությունը։ Այստեղ սիրելներ 1920-ական թվականներուն այքիներ էին։ Եվ 1927 թվականին Սովետ Միությունը գորոշե Հայաստանի մեջ օպերայի շենք կառուցել եւ անոր ճարտարապետության համար նախագիծի համար գհրավիրեն Ալեքսանդր Թամանյանի Երևանի ճարտարապետին։ Ալեքսանդր Թամանյանը մեծ բծախնդրությամբ զանազան էսքիզներ գծե, որպեսի գադարյալ ցևով ներկայացնե օպերան, անոր մեջ ուզելով ներառեր հանդիսասրահ, համերգասրահ, քրադուն, փորձի սենյակներ եւ զանազան այսպիսի ուրեմն սենյակներ, եւ իսկապես երկար աշխատի եւ 1930 թվականին գսկսի աշխատանքը, 1930 թվականի նոեմբեր 28-ին Սովետական Հայաստանի 10-ամյակի առիթով։ Եվ 1933-ի հունվար 20-ին գկատարվի փացումը օպերայի այս շենքին Ալեքսանդր Սպենդիարյանի Ալմաստի օպերայի ներկայացումով։ Ատկեվերտ սիրելներ 1935-ին Աշակ Դիքրանյանի Անուշ օպերան ներկայացվի Հովհանես Թումանյանի Փարերով կրած Անուշը հրճակավոր, որ մինչև այսօր այդ օպերան ժողովրդին կողմէ ամենասիրելն է։ Ատկեվերտ ներկայացվի Արշակ Երկրորդը եւ բազմաթիվ ուրիշ թե հայկական թե օտար օպերաներ եւ վերջը նաեւ Խաչատուրյանի, Արամ Խաչատուրյանի, ուրեմն բալեները, Գայանեի բարը եւ այլն այստեղ նոր կներկայացվի։ Ասեմ, որ 1938 թվականին այս օպերան կգոչվի մեծ երաժիշտ Ալեքսանդր Սպենդիարյանի անունով, որուն արձանը ավասիկ այստեղ կանգնված է, եւ 1963 թվականին համերգասրահը կգոչվի Արամ Խաչատուրյանի անունով։ Այս օպերային շենքին վայրը գտնվեր սիրելներ շատ հին Գեցեմանիի եգեղեցին։ Գեցեմանիի եգեղեցին, ասեմ, որ 11-13 դարու եգեղեցի էր, որ նախապես Գեցեմանի չէր գոչվեր, այլ գոչվեր Կաթողիկե Սուրբ Աստվածածին եգեղեցի։ Դժբախտաբար, երբ 1679 թվականի մեծ երկրաշարժին փուլ գուքա, 17-րդ դարու ավարտին, քանի որ այստեղ այքիներ կային, այդ այքիներուն մեջ գկառուցվի Գեցեմանիի մադուրը։ Նախկին եկեղեցին Սուրբ Աստվածածին եկեղեցին կմպետավոր էր, իսկ Գեցեմանիի մադուրը միանավ առանց կմպետի եկեղեցի էր, բայց կգործեր մինչև 1900 թվականներուն։ Դժբախտաբար, երբ որ պիտի գառուցեին այս օպերայի շենքը, Գեցեմանիի եկեղեցին համարագալեցին, թիվթերին յուրաքանչյուր քարին վրա, ծրագիր ունենալով, որ ուրիշ տեղ պիտի գառուցեին զայն, եւ դժբախտաբար հետո չգառուցվեցավ այդ եկեղեցին, այդ մադուրը։ Գիտեք, Սովետի ժամանակ ինչպես աստուծո թեմ էին, եւ հետեւաբար
բաջարապանեցին, որ թշպախտապար քարերը գործված են։ Սիրելներ, բացարիք գարույց է օպերայի այս շենքը, ճիշտ գողքին դեսնեք Մայր Հայաստան արձանը, հերուն այդտեղ, և մինչև այսօր իսկապես Հայաստանի Երևանի քաղցր և հզոր շենքերեն մեկն է, զանազան քանդակներով, ասեմ, որ 2007 թվականին Քեցեմանիի մադրան հիշադակով շենքին մեջ նաև խաչքար դրին ի հիշադակ Քեցեմանիի այդ եկեղեցու։ Ավասիկ Ալեքսանդր Սպենտիարյանը, սիրելիներ, մեծ երաժիշտ, իր ցերքին մեջ գտեսնեք կիրկմը, անիկա նոթադեր դրն է, նոթաներու իր կիրկն է, հետևաբար քանդակողը այնպես ներկայացած է, որ անիկա ստեղծագործության մեջ է, և ցերքը չափման ձևով է, որ չափ է, որ Ավասիկ գուտա, իսկ մյուս կողմը, սիրելիներ, գտնվի Հովանես Թումանյանի արձանը, գիտեք, որ Հովանես Թումանյանի ուրեմն անուշ բանաստեղծությունը Արշակ Դիկրանյանի գոմե գվերածվի օպերայի, անշուշտ նախաբես Գոմիդաս Վարդապետը ինքը սկսած էր այդ աշխատանքը, բայց Գոմիդաս Վարդապետի ճակատագիրը գիտենք ինչ պատահեցավ, և իր կորձնալ, անուշ կորձնալ Ես մնաց թշպախտապար։ Գտեսնեք, սիրելիներ, որ սքանչելի խոյակներ ունի, մանրամասնություններ, քանդակներ, այս մեկ ազատության հրապարակն է, որով ճիշտ իմացը հյուսիսային բողոդան կսկսի այդտեղ, այստեղը ժողովրդի ամենասիրած վայրերը մեկն է, սպոսայքիներ, սրճարաններ կան, մարդիկ գուկան այստեղ, և գուրախանան փոքրերու համար այսպես խալիկներ պերած են։ Ահա գտեսնենք, սիրելիներ, այս սքանչելի գառույցը, երբ որ գտնվիք այստեղ հայրենիք, անպայմանորեն գրնակ նույնիսկ գայքեչով հետևիլ, թե ինչ խաղարգումներ դեղի պիտունենան այստեղ, մեր այս ուխտակնացության ընթացքին զանազան ուրեմն օպերաներու մասնագից եղանք բալետներու, թե հայկական և թե եվրոպական։ Ավասիկ սիրելիներ, ցեզի ներկայացուցի օպերայի այս սքանչելի շենքը, Ալեքսանդր Սպենտիարյանի անվան, խաղաղ երգինքը մաղթենք մեր հայրենիքին, գաղութենք, որ թշնամիները մեզ մեհերանան, և մեր ժողովուրդը ուրախությամբ և խաղաղությամբ ապրի։ Աստուծո օրհնանքը բոլորիդ վրա, սիրելիներ, Աստված բոլորիս պահապան, օրհնյալ մնացեք։